նորորը սկսված է։ Այո, եւ մենք էլ նորորը կսկսենք սուրճի մասին խոսելով, սիրելի հեռուստատեսողներ, ի սկզբանե սուրճ ուտում էին աֆրիկացի ցեղերը, սուրճի հատիկները խառնելով։ Սուրճն այնքան են սիրում, որ դրա մասին արդեն երգեր են գրում։ Սուրճը դարձել է արաբոցյան մուրճը։ Սուրճը խմել է շատ լավ գործը։ Սև ըմպելիքը մրցում է սև ոսկու հետ։ Աշխարհում ամենաշատ վաճառվող ապրանքների մեջ սուրճը զբաղեցում է երկրորդ հորիզոնականը, զիջելով միայն նավթին։ Այո, խափած չենք լինի, եթե ասենք, որ մարդկության մեծ մասն առավոտյան օրն սկսում է մեկ խաղաց սուրճով։ Բայց այդ նույն մեծամասնությունն այդպես էլ չհասկացավ։ Հիմա սուրճ խմենք, թե չխմենք։ Ըստ լեգենդի 850-ականներին Քալդի անունով յեթով բացի հովիվը նկատում է, թե որքան են ակտիվանում իր այծերը սրճենու տերևները ուտելուց հետո։ Այդ պատմությունը լսում է մոտակա վանքի վանականը եւ նույնպես փորձում է այն։ Դրանից հետո ամբողջ վանքը նոր ավանդույթ է ձեռք բերում՝ օրը սկսել սուրճի հատիկների եւ տերևների թուրմով։ Սկզբում սուրճն անվանում էին գինի։ 15-րդ դարում այն հասնում է արաբական թերակղզի, Յեմեն, որտեղ գինի նշանակում էր կոֆի։ Հենց այս անունով էլ այն ճանաչվում է աշխարհում։ Մեկ դարան սուրճի մասին իմանում են Իրանում, Եգիպտոսում, Սիրիայում եւ Թուրքիայում։ Սուրճի համբավն արագ է տարածվում Եվրոպայում։ Այն խմելու համար մարդիկ սկսում են հաճախ հավաքվել։ Այստեղից էլ առաջանում է սրճարան ստեղծելու գաղափարը, եւ սուրճի գավաթները տնից տեղափոխվում են սրճարաններ։ Իրականում սուրճը բալի նման հատապտուղ է, որի մեջ էլ գտնվում են կախարդական հատիկները։ Իսկ հատապտղի մնացորդները հաճախ օգտագործում են թխվածք, շոկոլադ կամ թանձրուկներ պատրաստելու համար։ Սուրճի սիրահարները տարեկան մոտ 12 կիլոգրամ սուրճ են խմում։ Սուրճի ամենամեծ սիրահարներն ապրում են Ամերիկայում, բայց Հայաստանում էլ քիչ չեն։ Ամբողջ աշխարհում օրական մոտ 2 միլիարդ բաժակ սուրճ են խմում։ Աշխարհի մոտ 70 երկրներում աճեցնում են շուրջ 50 տեսակի սրճենի, բայց ամենաշատ կոֆեինը պարունակում է ռոբուստան, չնայած որ ավելի շատ սպառվում է արաբիկան։ Իսկ ահա լուծվող սուրճը մոտ 80 տարվա պատմություն ունի։ Լուծվող սուրճ պատրաստելու համար սուրճի հատիկները բովում են մանրացնում, եփում 4 ժամ ու անցկացնում ֆիլտրի միջով։ Այս պրոցեսի ժամանակ կորչում են եթերային յուղերը։ Լուծվող սուրճի մեջ ընդամենը 15% է բնական սուրճ, մնացածը կոնսերվանտներ, անուշաբույրեր եւ գունանյութեր են։ Մեր օրերում սուրճի հարյուրավոր տեսակներ կան, բայց ամենաօգտակարը բնական սուրճն է։ Այն այնքան հակաօքսիդանտ է պարունակում, որ սուրճ խմողների մոտ քիսով չափ իջնում է քաղցկեղի ռիսկը։ Ճիշտ կլինի սուրճը խմել արտանալուց 2 ժամ հետո, քանի որ օրգանիզմը լիարժեք արթուն է միայն 2 ժամ անց։ Հակառակ դեպքում խմելուց կես ժամ հետո նորից թուլություն կզգաք։ Քանի որ սուրճը հզոր միզամուղ է համարվում, դրա համար էլ սուրճից հետո պարտադիր պետք է 1 գավաթ ջուր խմել։ Սուրճը ավելի շատ օգտակար է, քան վնասակար։ Իր մեջ պարունակող կոֆեինը էներգիա է տալիս, իհարկե չափավոր օգտագործման դեպքում, հակառակ դեպքում հակառակ ազդեցություն կստանանք։ Իսկ չափավոր նշանակում է օրական մինչև 4 գավաթ։ Այս դեպքում սուրճը ոչ մի վնաս էլ չի հասցնում։ Չմոռանանք ասել, որ ամենահամեղ սուրճը դա թարմ գոված եւ թարմ աղացած սուրճն է, այսինքն մեր մայրիկների ավանդական ձևը՝ տեղում աղալ ու խմել։